կիրակի օրը, դեկտեմբերի 14-ին։ Այսօր առավոտյան Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ այս կիրակի դեկտեմբերի 14-ին Մեծամոր խոշորացված համայնքի Այգեշատ բնակավայրի Սուրբ Գևորգ եկեղեցում մասնակցելու է պատարագին։ Սուրբ Գևորգ եկեղեցում հոգևոր ծառայության կարգված Տեր Մաշտոց քահանա Ստեփանյանը Արմլուրի հետ զրույցում ասաց, որ տեղյակ չէ Փաշինյանի այցի մասին։ Ինչպես է մատուցվելու կիրակնօրյա պատարագը, քահանան ասաց, որ ամեն ինչ կլինի հավուր պատշաճի։ Պատարագին զեղչվելու է Վեհափառ հայրապետի անունը, քահանան զարմացավ։ Դուք պատրաստվում եք կիրակի զեղչել Վեհափառի անունը։ Ինչի համար։ Քաղաքական ենթատեքստեր պարունակող հարցեր ինձ մի տվեք, հորդորեց քահանան և ապա հավելեց. Ես հոգևորական եմ, սիրով իմ պարտականությունը կատարում եմ։ Տեղեկացնենք, որ Տեր Մաշտոցը քահանա է ձեռնադրվել 2024 թվականի նոյեմբերի 24-ին Արթիկի թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Նարեկ եպիսկոպոս Ավագյանի ձեռամբ։ Նշենք նաև այն, որ Տեր Մաշտոց քահանայի որդին Արմեն Ստեփանյանը զոհվել է Արցախյան երրորդ պատերազմի ժամանակ 2020 թվականի հոկտեմբերի 25-ին։